Լիբանանում վիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Արևելքի Փարիզ համարվող Բեյրութում ամենբարձրյան դիմավորում են փախստականների նոր խմբերի ու զուգահեռ սպասում իսրայելական հրթիռներին։ Հայկական թաղամասերը հարձակման չեն ենթարկվում, բայց հայաշատ բնակավայրերում վիճակը լարված է։ Սեպտեմբերի 24-ի տվյալով համայնքում զոհեր, վիրավորներ չկան։ Վիճակը ծանր է անշուշտ, այս կացության մեջ քաղաքական լուծումներով որոնումը բնականաբար քիչ դժվար է։ Մեր երկրի վարչապետը այսօր Նյու Յորք մեկնեցավ մասնակցելու ավագության խորհրդի նիստինի հարգին և հոն գարենալ մասնակցելու արաբ արդակի նախարարներու նիստին։ Հասարակ մարդիկ, որոնք ոչ մի կապ չունեն Հզբոլայի հետ, իրերը տեղավորում են մեքենաների մեջ և փորձում ժամ առաջ երկրի հարավից քիչ թե շատ ապահով վայր հասնել։ Պատերազմ է որակում Լիբանանահայ պատգամավորը իսրայելական ուժերի ինտենսիվ հրթիռակոծությունը։ Հակոբ Բագրատունին չի բացառում, որ Իսրայելը կարող է նաև ցամաքային ճանապարհով ներխուժել Լիբանանի խորքը։ Մտածողություն կա, որ Միացյալ Նահանգները ճնշում կփանեցնեն Իսրայելի վրա, որպեսզի նման բան չկատարվի, բայց Իսրայելի բարակային ամեն ինչ աննախադեպելի է, իրենք իրենց ծրագրեր ունին, իրենք իրենց շահեր ունին, և իրենց համար ոչ մարդկային իրավունքները, ոչ պատերազմի միջազգային օրենքները, ոչ մեկ բան հարկելի են իրենց համար։ Մտավախություն կա, որ հարավի իրադարձությունների աշխարհագրությունը կարող է ընդլայնվել ու տարածվել ամբողջ երկրով։ Այդ դեպքում ամբողջ Լիբանանը կվերածվի պատերազմի թատերաբեմի։ Ինչպես է դիրքավորվելու հայ համայնքը։ Հայ համայնքը առանցավես դիրախավորված չէ, բայց որովհետև մենք նաև խառն շրջաններ ունենք, հայեր բնակին տարբեր շրջաններում մեջ կրնա պատահիլ, որ նաև նույն դժվարություններում ենթարկվենք։ Լիբանանցի քաղաքացիներուն հետ մենք ճակատագրագից ենք այս իմաստով, և ամեն ինչ պիտի ընենք, թե մեր համայնքը ամուր պահելու, և թե նաև մեր լիբանանցի քույրերուն և եղբայրներուն այս դժվար օրերում զորակցել։ Պատգամավորը վստահ է, եթե միջազգային մեխանիզմները գործեն, հնարավոր կլինի ճնշել Նեթանյահուի վարչակարգի ապօրինի գործողություններն ու հասնել հրադադարի հաստատմանը։ Իսրայելի վարչապետն ասում է, որ իր կռիվը ոչ թե Լիբանանի, այլ Հզբոլահի դեմ է։ Բագրատունու խոսքով այդ հայտարարության նպատակն է բաժանել քաղաքական ու ժողովրդական միասնությունը։ Պատերազմը Լիբանանի դեմ է։ Կարելի է ասել, որ միայն Հզբոլահի ղեկավարները թե մե, բայց 500 ղեկավար չսպանվեցավ երեք, երեխաները սպանված են, գիները սպանված են, Հզբոլահի հետ ոչ մի կապ ունեցող մարդիկ նահատակված են։ Գամ քանի օր առաջ էր փեյջերները հարվածեցին, իրենց նպատակը մեկ ռոբեի մեջ հազարավոր մարդ սպանել էր, գամ հաշվանդամ դարձնել էր։ Այդ ոչրային ծրագիրը սիոնականության և Իսրայելի, այս իմաստով կարելի չէ առնել պարզապես սևի և ջերմակի միջև։ Պատերազմը հստակորեն Լիբանանի թև է։ Իսրայելը ռազմատենչ քաղաքականություն է վարում ոչ միայն Գազայի ու Լիբանանի, այլև ամբողջ տարածաշրջանի նկատմամբ։ Ախորժակն ուտելիս է բացվում, ասում է պատգամավորը։ Եթե գերտերությունները չկարողանան զսպել հրեական պետությանը, լայնամասշտաբ աղետ նախուսափելի է։ Ոչ միայն շրջանային, այլ միջազգային բաներ կան, այսպես շահեր կան, Իրանի և Միացյալ Նահանգներու, Միացյալ Նահանգներու և Սևտական Արաբիո, Արաբական Աշխարհի, Սուրյո Տերակատարություն, այս բոլորը խճճված պատկերն կներկայացնի, որուն մեջ Լիբանանը նաև երբեմն խաղավայր է, երբեմն նաև խաղաքարտ է։ Չնայած արևմուտքի աջակցությանը արաբական աշխարհի հետ պատերազմում, Իսրայելը ևս լուրջ խնդիրների է բախվում։ Պատմության մեջ առաջին անգամ է Իսրայելն այս մասշտաբի հակահարվածներ ստանում։ Սա ըստ Հակոբ Բագրատունու վկայում է, որ իսրայելական բանակի անպարտելիության միֆը հոդս է ցնդում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը Լիբանանում զոհերի և վիրավորների մեջ հայերի առկայության տվյալներ չունի։ Հիմա համայնքը մեկ բռունցք դարձած հետևում է իրադարձությունների զարգացմանը ու պատրաստ է կանգնել լիբանանցիների կողքին, պաշտպանելու երկիրը։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։